արժան ես Տեր, որ ամեն փառքերը բարձրանան քեզ Տեր, ամեն գովքերը եւ փառաբանությունը Տեր բարձրանան քեզ Տեր, որտեւ դու ես ճշմարիտ Աստվածը եւ քեզ պիտի երկրպագենք, քեզ պիտի փառաբանենք, այո Տեր, բաց մեզ ավելիով Տեր, որ ավելիով ճանաչենք, ավելիով մոտիկանանք, ավելիով երկրպագենք քեզ Տեր, որտեւ դու ես ճշմարիտ Աստվածը, մենք քեզանով ենք որ կանք, մենք քեզ ենք աշխատում Տեր, դու ես մեզ ընտրել Ես սիրել կանչել Տեր, խնդրում եմ Սուրբ Հոգի, այցելություն արա ամեն մեկիս, որ բացվի մեզ, հասկանան, որ դու ես ճշմարիտ Տերը, դու ես ճշմարիտ լույսը, դու ես ճշմարիտ կյանքը Տեր, որ ամեն մեկս Տեր, անմնացորդ մոտիկանան քեզ Տեր, շնորհակալ եմ քեզ, Սուրբ Հոգի, վերցրած հետագա ընթացքը, և դու առաջնորդիր, որտև քո կարիքն ունենք հենց հիմա, դու Տեր, բաց մեր աչքերը, բացիր մեր միտքը Տեր, որ հասկանանք եւ ավելի մոտիկանանք Տեր, շնորհակալ ենք քեզ, փառավորվես ամեն բանի մեջ, Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Շնորհակալ ենք այսօրվա եւ այս ժամերի համար, Տերը կենդանի է, Տերը ստեղ է, չգիտեմ ովքեր զգացին տիրոշ ներկայությունը, բայց ես ստեղ կանգնած, երբ որ ձեռքերս բարձրացնում էի, ոտքիս ծայրից միջև մազերիս ծայրերը իր ներկայությունով շրջապատված էի, փառավորվի Տերը, ինքը ստեղ է, հենց հիմա։ Այսօր, որ ես պիտի խոսամ, ուզում եմ խոսամ, այո, երկրպագության համար, երկրպագության մասին, որ մենք իրապես երկրպագենք ճշմարիտ Աստծուն, ճանաչենք և երկրպագենք ճշմարիտ Աստծուն։ Շատերը գտել են մի ինչ-որ բան և նրան են երկրպագում, բայց մենք գտել ենք մի բան, որը ռիալ է, իրական է և կենդանի է, ամեն։ Մարդիկ, երբ չեն ճանաչում ճշմարիտ Աստծուն, նրանք իրանց համար գուրքեր են պատրաստում և սկսում երկրպագել և պաշտել։ Աստված մարդու մեջ դրել է այդ հատկությունը, որ երկրպագու լինի, հա։ Բայց մարդը Աստուն չճանաչելով երկրպագում է այլ բաների, այսինքն ինչ այլ բաներ, որ գիտենք, խաչքարեր կան, խաչեր կան, հա, նկարներ կան, մարդիկ դրել են, սրբացրել են, ես իմ փոքր ժամանակից, երբ որ հիշում եմ, երբ որ ասում էի Սուրբ, հասկանում էի Սուրբը, որ գլխի վրա սենց մի հատ օղակ կար, այդպես նկար էին գտնում ու սկսում էինք պատչել, հետ նկար այդ Սուրբ են գտել, ու շատ մարդիկ այսօր այդ բաներին հետևում են, գտնում են ինչ-որ նկար, դնում են մի անկյունում կամ մոմ է վառում, հիշում եմ մի անգամ գրեսի տարածքում, երբ որ պետք է մաքրեին, երեք հատ քար էին հանել, մեծ գրատախտակներ ու վրան խաչեր էր փորագրված, այս տրակտորիստը վախից երևի տնգել էր այդ քարերը, ու պահակներից միլիցեքից եկել էին ու ասում էին, լսի, էսի Սուրբ տեղ է, ու ես տեղ կանգնած եմ, ու բերել էին մոմեի վառել, չգիտեմ, երևի այդ պահակներ արդեն վառել, թե ով, ու ես իրան հասկացրի, որ ես ընդհանրապես քար է, ցանկացած քար կարաս փորագրես և դարձնես քո համար Աստված, բայց նա անշարժ է, ոչ լսում է, ոչ տեսնում է, ընդհանրապես քար, և մարդիկ, հա, միտք չունենալու պատճառով, հա, չկարանալով, հասկանալով, բրում են, սարկում են են առարկաները, որ իրանց համար դառնում է կուր, դառնում է Աստված, բայց անկարող, անզորություն, հա, հաճախակի մենք գյուղերում, որ ավետարանում ենք, խոսում ենք մարդկանց հետ, և մարդի գիտես ինչ են ասում ես, երբ որ խոսում ենք Աստծո և նրա սրբության մասին, մի անգամուց իրանց արձագանքը էսա, լսի, ասում են, մեր տունը Սուրբ կա, փառք ասում, ասում, ուրեմն փրկվեցիք դուք, եթե ձեր տունը Սուրբ կա, ու երբ որ գնում ենք իր Աստուն, նայում ենք, տեսնում ենք մի քանի նկարներ, չգիտես ում նկարներն են, խաչեր, խաչքարեր, հա, և մարդիկ երկրպագում են այդ գուրքերի առջև, ամեն իր գուն մոմ են վառում, չգիտեմ, հարևաներն էլ են, գիտեմ, որտեղ Սուրբ կա, ասենք միջոր նեղության ժամանակ, հարևաններն էլ են գալի մոմ վառում, որտև ես հիշում եմ, երբ որ փոքր էի, իմ հորքուրիս հայաթում տանդեմը, մի հատ տուն կար, այդտեղ մի հատ սենյակ վերցրել էին, սարքել էին կռատուն, դե այն վաղ մենք ինչ էինք իմանում կռատուն, որ Սուրբ տեղ է, մեր ծնողները տենց էին մեզ դաստիարակել, որ
որտեղ խաչ, որտեղ մոմ, այնտեղ սրբության տեղ, որտեղ տենց էլ իրանց պապերից էին լսել։ Բայց շնորհակալ ենք Աստծուն, որ Աստված մեր միտքը, մեր սիրտը բացեց, որ հասկացանք եւ ետ դարանք։ Ուրեմն, երբ որ ես փոքր էի, տենում էի, որ հարևանները գալիս են այդ տունը, տուն, ոչ թե եկեղեցի էր, ոչ թե մադուրը, չգիտեմ, կամ վանք էր, տուն էր, գալիս էին եւ մոմ էին վառում իրանց դժվարության, ինչ-որ իրավիճակից ազատվելու համար։ Եվ այդ սրբերը, գիտեք, ունեին անուններ, մեկը Սուրբ Սարգիս էր, մեկը Սուրբ Հովհաննես, մեկը չգիտեմ ինչ, ու մարդիկ երկրպագում էին առարկաներին, կենդանի Աստծուն թողած, ճշմարտությունը թողած, երկրպագում էին առարկաներին։ Հա, ասում են, ինչու առարկա, հա, որովհետև ոչ կարող են տեսնել, ոչ կարող են լսել, ոչ էլ գնալ։ Տարբեր գյուղերում մարդկանց հետ խոսելիս, թեկուզ մադուրները, թեկուզ այն վանքերը, որ սարքած են, ինչ որ անուններով են սարքված։ Լսի, ասում են, բաբա ոնց եղավ էս անունովա, ասում են, գիտես ինչ կա, ստեղ խաչքար կար դրած մի ժամանակ, այս մարդու մեջ, ոնց որ Աստված երազով գալիս է, որ պետք է գնաս վերջը, սենց սարքես, դե գիտեք, սրտության հայրը, ինչ պետք է անի, ճշմարիտ Աստծո այն պատկերը ծածկելով, հա, ուզում է իր պատկերը երևա, նրան հետևեն, իր սրտությանը հետևեն։ Մարդը սկսում է այդ խաչքարի կողքերը, հա, քարեր պատրաստել, բարձրացնել, հետո կտուր դնել, հետո դուռ, մի քանի հատ էլ խաչեր, մի քանի հատ էլ նկարներ ու դառնում է, օրինակ, Համոյի Սուրբը, պատկերացրեք, ու լիքն են տենց, անուններով, իրանց անունները կոչում, բայց այդ մարդում, որ նայես, իր կյանքը չի համապատասխանում ոչ մի սրբության հետ։ Եվ մարդիկ գիտություն չունենալու պատճառով գնում են եւ այդ Սուրբը, եւ դաժե լսել եմ էլ, որ ասում են խոսքի, այս անունը էլի, ասենք, Համոյի Սուրբ, խնդրում եմ ինձ ազատի, ես ինչ բաներից, այդպես բան գոյություն չունի։ Սատանան սրտության հայրա եւ ուզումա, որ միշտ մենք երկրպագու լինենք նրան, բայց երկրպագուն մեկնա, որ արարեց երկինքը եւ երկիրը, նայա Տերը, թագավորը։ Ես հիշում եմ, երբ որ մենք այցելում ենք, հա, մեր Սամվել եղբոր տունը, Բաբակշի, գիտեք, ճշմարտությունը արդեն մտավ այդ տունը, Աստծո խոսքը գնաց այդ տունը, բայց միջև այդ ես հասկանում եմ, որ մարդիկ գնացել են տարբեր սրբերի, տարբեր, չգիտեմ, այդ չակերտավոր սրբերի մոտ եւ խնդրել են ինչ-որ իրանց բժշկություն կամ հաջողություն իրանց կյանքի մեջ կամ չգիտեմ ինչեր, բայց գիտեք, որ նա ոչինչ չի տալու, ոչ լսում է, ոչ տեսնում է, ոչ էլ կարա տա։ Երկու անգամ այցելելուց հետո իր մայրիկին երազա գալի, որ այսինչ տեղը իրանց տնից շատ հեռու չի, մի սուրբ կա, արի եւ մոմ վառի։ Երբ որ ինձ ասեց, ես ասի, լսի, Սատանան արդեն գիտի ճշմարտությունը, որ մտավ քո տունը, փրկիչ խոսքը, բժշկող խոսքը, հա, օրհնության խոսքը մտավ քո տունը, նա ուզում է քեզ նորից տանի այն տեղը, որտեղից որ դուրս ես եկել, չգնաս, փառք ասում, որ ինքը լսեց, չգնաց։ Մեր Սամվել ախպերը, այո, Տերը օրհնի իրան, այն վաղ, որ գնում էի, մի քանիսին ասել եմ, ձեռը այնքան թույլ էր, ձեռքը վերցնում էի եւ բարև տալի, այսօր որ գնում եմ ինքն այնց գրկում, այն կիրակյոր, որ այստեղից գնացինք, պատուհանի Շուշեն ինքը իջեցրեց, այսինքն Տերը բժշկում է, տիրոջ ներկայությունը իրանց տան մեջ է, տիրոջ խոսքը արդեն բնակվում է նրանց սրտերի մեջ։ Գիտեք, երբ որ խոսում ենք մադուրների, վանքերի, այդ կրատների մասին, ես հիշեցի մի պահ գնել եղբորը եկեղեցու, Չարենցավանի եկեղեցու հովիվ, հիշում եմ, որ մի անգամ ասեց, ես երբ որ փոքր էի, տատիկիս, թե մայրիկիս, տատիկիս վայ, թե իր հետ գնում ենք ինչ-որ մի մադուր կար տեղ, Աստվածաշունչը դրած էր եւ շղթաներով ցես կապված ու մի հատ մեծ կողպեք էր վերին դրած, ինչի համար,
Եթե հիշում ենք, Սատանան միշտ գրվածքով է, չէ, Հիսուսին փորձում, հա? Նույն դիրքը բերել էր, գրվածքը կա, բայց ճշմարտությունը բացված չի ոչ մեկին. Այսինքն, սա կա, որ մարդը չբացվի, չհասկանա, չկարդա եւ չիմանա, թե իր համար ինչա պատրաստված. Նույնը հաճախ լինում է եկեղեցի տաճար մադուրներում։ Գիրքը կա, հա, կամ տներում, թեկուզ մեր տներում։ Եթե խոսում ենք, ասում ենք գիրքը ունեմ, բայց չեն կարդում։ Գիրք ունեն, վերցնում են, պատչում են, դնում են մի կողմ։ Գիրք ունեն, դնում են իրաց բարձր տակ, քնում են, որ վատ երազներ չտեսնեն։ Գիրքը, Աստծո խոսքը, գիտեք ինչա, նամակ ուղված դեպի մարդ։ Ժառանգություն, որ պատրաստված է մարդու համար, մարդը իմանա, հա, կարդա իմանա եւ ճշմարտությունը հասկանա։ Ուրեմն Ռոմեացիս 1:25-ում այսպիսի բան է գրված. Որոնք Աստծո ճշմարտությունը ստության հետ փոխեցին եւ երկրպագեցին եւ պաշտեցին ստեղծվածներին, քանզ թե ստեղծողին։ Այսօր մարդիկ արարել են մի բան, հա, սաղ, այսօր որտեղ ասում են գյուղերում, որ մենք պատտվում ենք, հա, ավետարանում ենք, բոլորը խոսում են այդ սրբերից, բոլորը խոսում են կուրքերից, բայց իմացեք, որ նրա մեջ կենթանություն չկա։ Ուղղակի փոխել են կենթանի Աստուն ինչ որ քարի, ինչ որ երկաթի, չգիտեմ, ինչ որ փայտի հետ։ Բայց Աստված մեր իրական է։ Մենք գտել ենք մեկին, որը ճշմարիտ է, որին որ երկրպագում ենք։ Հայտնություն 28:9-ում 22 գլխի 8-ից 9 համարներում այսպիսի մի բան ասում։ Եվ ես Հովանեսս այս բաները լսողը եւ տեսնողս, երբ լսեցի եւ տեսա, ընկա, որ երկրպագեմ այն հրեշտակի ոտների առաջին, որ այս բաները ցույցեր տալիս ինձ։ Եվ նա ինձ ասաց. Զգուշացիր, մի անիր, որովհետեւ ես ծառայակից եմ քեզ եւ քո եղբայրներին, մարգարեներին եւ այս գրքի մարգարեության խոսքերը պահողներին, Աստծուն երկրպագիր։ Այսօր որ մտնում ես այդ տները, գյուղի տները, ես որ ասում եմ, ռեալ բան եմ ասում, ժողովուրդ այնպես օթի մեջից բան չեմ ասում, մարդիկ Սուրբ Պողոս խնդրում եմ փրկիր ես ինչ մարդին, Սուրբ Սարգիս խնդրում եմ օրհնես իմ եղբորես, այսինքն նրանք երկրպագում են ումը, մարդկանց, հա, որը եղել են մեր նման մարդիկ, որ ապրել են, հա, Աստծո մեջ, բայց հրեշտակը ցույց է տալի, որ լսի, ես վերից եմ եկել, հա, այն ստեղծողի մոտից, միայն նրան պետք է երկրպագենք, միայն նրան։ Աստծո կողմից ստեղծվածները ոչ մեկը արժանի չէ երկրպագվելու, այլ միայն նա, որ ստեղծեց երկինքը եւ երկիրը, նա է արժանի երկրպագության։ Դրա համար էլ Աստված ասում է, ինձ թողել են, երկրպագում են արարվածներին։ Պողոսն էլ է Աստծո ստեղծածը, Պետրոսն էլ է Աստծո ստեղծածը։ Այն, ինչ որ տեսնում ես այս երկրի վրա, երկրի մեջ, մարդ, քար, փայտ, ոսկի, արծաթ, երկաթ, բոլորը Աստծո ստեղծագործություն։ Եսայի 46-ում 5-ից 6 համարներում այսպիսի մի բան ասում. «Ում եք նմանեցնում ինձ»։ Աստված ասում, ում եք նմանեցնում ինձ եւ հավասարեցնում քարին, փայտին, հա, ոսկուն, արծաթին, ինձ դրան եք հավասարեցնում։ Եվ ինձ նման անում, որ նման լինեմ, ոսկի թափում են, ոսկին թափում են կսակիցը եւ արծաթը կշռով կշռում։ Արծաթը կշռով կշռում վարձում են ոսկերիչի, որ նրան Աստված շին է։ Հետո պաշտում են եւ երկրպագում են էլ։ Պատկերացրեք, մարդիկ վերցնում են ոսկի կամ արծաթ, հա, սկսում են գուրքեր նրանից ձուլել եւ սկսել պաշտել նրան, որ նրա մեջ կենթանության շունչ գոյություն չունի։ Օրինակ նայելով մեր հասարակ կյանքին, որ մենք ապրում ենք,
մարդիկ, երբ որ ասեն գնում են եկեղեցիներում գնքվում, ինչ են անում, քավորը կամ չգիտեմ, ով որ պետք է ինացել լինի, ոսկուց կամ արծաթից խաչեր են վերցնում, հա, երբ որ գնքվում է, գցում են վիզը և ինչ են ասում, խաչը քեզ պահապան, խաչը քեզ պահապան. Մի բան, որ ինքը իրանից զորություն չունի, բայց մարդը դարձնում է աստված. Հիմա դուրս գամ, քար վերցնեմ, ոնց որ ասեցի, մի հատ փորագրեմ խաչ ու դնեմ իմ կամ կախեմ վզիցս, այդ պետք է ինձ պահի։ Լսի, ինքը անկարող է, ինքը իր մեջ զորություն չունի, բայց ինքը մարդը վերցնում և դարձնում ինչ որ մի կերպար, հա, և սկսում է նրանից ինչ անել դողալ։ Հայտնություն 9:20-ում այսպիսի բան ասում Աստված. Եվ մնացյալ մարդիկ, որ չմեռան այս վերքերից է, չապաշխարեցին իրենց ձեռքերի գործերից է, որ չերկրպագեն դևերին, և ոսկե, և արծաթե, և պղնձե, և քարե, և փայտե կուրքերին, որ ոչ տեսնել կարող են, և ոչ լսել, և ոչ էլ գնալ։ Մարդիկ, երբ որ պատրաստում են այդ կուրքերը, ասում են նրանց ետևում, ովքեր են դևերը։ Մարդիկ չեն ապաշխարում, այսքանից հետո ասում են տեսնելով այդ պատիժները, որ գալիս է Աստծո մարդկանց վրա, մարդիկ չեն ապաշխարում։ Աստված ասում է, իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով, հա, խոտորվում է։ Սաղմոս 115-ում մի այսպիսի բան էլ է գրված. Ոչ թե մեզ դեր, ոչ թե մեզ, այլ քո անունի փառքը տուր, քո ողորմության համար և քո ճշմարտության համար։ Ինչու համար հեթանոսներն ասեն, թե ուր է նրանց Աստվածը, բայց մեր Աստվածը երկնքումն է, նա ամեն ինչ, որ կամենում է, անում է։ Նրանց կուրքերը արծաթ ու ոսկի են, մարդի ձեռքի գործեր, բերան ունեն և չեն խոսում, աչքեր ունեն և չեն տեսնում, ականջներ ունին և չեն լսում, քիթ ունեն և հոտ չեն առնում, ձեռքեր ունեն և չեն շոշափում, ոտքեր ունեն և չեն գնում, և իրանց կոկորթովը ձայն չեն տա, և իրանց կոկորթով ձայն չեն հանում։ Նրանց շինողներն էլ են նրանց նման, և ամեն, որ հույս է դնում նրանց վրա։ Գիտենք, որ տարբեր երկրներում ինչ որ ձուլացու, հա, կերպարով կլնի փղի, կլնի կապիկի, կլնի չգիտեմ կնոջ, ձևի կուրքեր են սարքում, այո, աչքեր ունեն, բայց չեն տեսնում, քիթ ունեն, բայց չեն հոտոտում, ականջ ունեն, բայց չեն լսում, նրանք ընդամենը քար են։ Բայց մենք ունենք մի Աստված, ճշմարիտ Աստված, իրական Աստված, որ ունի բերան, հա, խոսում է, ունի աչքեր, տեսնում է, ունի ականջներ լսում է, ունի ձեռքեր շոշափում է, ունի ոտքեր գնում է և իր կոկորթով ձայն է տալիս։ Երկրպագիր դու ճշմարիտ Աստծուն, նա է ճշմարիտ Աստվածը, փառավորվի Տերը։ Եկեք աղոթենք։ Տեր ջան, շնորհակալ ենք քո մեծ և ողորմության համար Տեր, քո սիրո և սքանչելի ներկայության համար Տեր, դու ես մեր Տերը, մեր Թագավորը, մենք սիրում և պաշտում ենք ես Տեր, և խնդրում ենք Տեր, ավելիով բացիր մեզ Տեր, ավելիով մոտիկացրում ես Տեր, որ ավելիով Տեր մասնակից լինենք Տեր ջան, քո սեղանին, քո ճանապարհներին Տեր, քո ընթացքին, քո պատրաստած այն ժառանգությունին Տեր իմ Աստված, որտև դու ես Տեր, մեր ճշմարիտ ճանապարհը, դու ես մեր ճշմարիտ լույսը, որին հետևում ենք Տեր, թող այո բացվի ամեն միտք, ամեն սիրտ, որ գա ճանաչողություն և հասկանա և գա քո հետևից Տեր, շնորհակալ եմ քո սքանչելի ողորմության համար, փառավորվես ամեն բանի մեջ, Հայր, որդ և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։